Զրոյական կետից համագործակցության մեծաթիվ ծրագրեր ամենատարբեր ոլորտներում։ Իրանում Հայաստանի դեսպան Արտաշես Թումանյանը հարևան երկրների միջպետական հարաբերությունների 25-ամյա ընթացքին անդրադարձավ, ուրվագծեց անելիքները։ Մեկ առ մեկ թվարկեց համատեղ տնտեսական ծրագրերն ու գնահատական տվեց։ Այս 25 տարում բավականաչափ ճանապարհ ենք անցել։ Դա բավարար է, թե չէ, մեզ բավարարում, իհարկե ոչ, բայց աշխատանք կատարվել է։ Հայ-իրանական տնտեսական կապերին նոր թափ հաղորդելու համար դեսպանը իրանական հանրային ու գործարարշրջանակներում Հայաստանի մասին համակողմանի տեղեկատվություն տարածելու և քարոշչություն իրականացնելու հանգամանքը շեշտադրեց։ Այս հարցում կարևորեց համայնքի ներկայացուցիչների ակտիվ ներգրավումը։ Իրանի իսլամական հանրապետությունում Հայաստանի նկատմամբ քաջատերյակության, իրազեկվածության մակարդակը ինչպիսին է շարքային իրանցումը։ Հայաստանում իրականացվող տնտեսական բարեփոխումներ միջազգային կազմակերպությունների ու փորձագիտական կառույցների կողմից Հայաստանի գործարար միջավայրի, մակրոտնտեսական վիճակի ու կառավարության իրականացվող սոցիալ-տնտեսական քաղաքականության գնահատում Արտաշես Թումանյանը տնտեսական հարցերին բավական մեծ անդրադարձ կատարեց, տեղեկացրեց, Հայաստանը օտարերկրյա ներդրումների ներգրավման և արտահանման աճի խթանման ուղղությամբ է աշխատում։ Մենք տնտեսական կայունություն ունենք, ինֆլյացիայի ցածր մակարդակ ունենք, բաց արտերային ռեժիմներ ունենք, բաց դրների քաղաքականություն ենք իրականացնում, բայց Հայաստանը որոշ ոլորտների նկատմամբ պետությունը առանձնահատուկ ուշադրություն է դարձրել, ես որով գերակա է համարվում Հայաստանը։ Թվարկեց ինֆորմացիոն տեխնոլոգիաները, ոսկերչությունը, ադամանդագործությունը, խմիչքների արտադրությունը, գյուղմթերքի վերամշակումն ու սննդի արդյունաբերությունը, վերականգնվող էներգետիկան և զբոսաշրջությունը։ Մինչ այդ ուշադրությունը հրավիրեց Իրան-Հայաստան ավտոճանապարհի վրա, որը մեղմ ասած լավ վիճակում չէ։ Հայաստան-Իրան հյուսիս-հարավ ավտոճանապարհը մեր ծրագրերից մեկն է, ուշանում ֆինանսների պատճառով։ Մենք իհարկե ակնկալում ենք նաև Իրանի մասնակցություն, բայց ինքը Իրանը պրոբլեմներ ունի։ Խնդիրներով հանդերձ ճանապարհը կառուցվում է և 100 կիլոմետրով կկրճատվի։ Դեսպանը ընդգծեց, եթե որևէ մեկը որոշի Հայաստանում խոշոր ներդրում կատարել, մեր երկիրը հարկային արտոնություններ կտա։ Հավելեց, Հայաստան կարող է ներդրողների բաց ճակատով բերել։ Հայաստանի պլյուսները ավելի շատ են, քան մինուսները։ Թերություններ ունենք, բայց տարածաշրջանում ավելի գրավիչ երկիր, իրանցիները շատ չեն կարող գտնել։ Իզաբելա Հովանիսյան, Երկիրն այսօր։